Հայաստանյան եկեղեցու ամենապայծառ հոգևորականներից մեկի, ամենազորավոր, իրոք քաջ որպես հովիվ, աշխարհաքաղաքական ու չգիտեմ հոգևոր ճգնաժամների մեջ ամենազգոն իբրև քրիստոնյա հովիվ, քրիստոնի առաջնորդ իրեն դրսևորած մեր հայրապետներից, Սուրբ Իսահակ կամ Սահակ Վարդևի տոնն է։ Ես ճիշտ ասած մեծ ուխտ է արել, որպեսզի նոյեմբեր 4-ին այստեղ պատարագի կամ մոտակա կիրակին, որովհետև իմ առաջին պատարագը որպես 40-օրյա նոր ձեռնադրված քահանա, որ Մյուրոնոտ դեր ձեռքերով առաջին պատարագը պիտի մատուցի այս եկեղեցում անել։ Բայց ուշացա, երբեք ուշացած չէ այս պատարագը։ Եվ ինձ համար ամեն անգամ Սևանավանքի Սուրբ Առաքելոց եկեղեցու վանքի այս խորանին պատարագերը նորոգումն է այն ուխտի, որ մենք մշտապես ամեն մի ուխտի մեջ ասում ենք, այս ես մեր նորոգեցի իմ ուխտը Աստծո հետ։ Սա քահանայության ուխտի նորոգությունն է։ Եվ թերևս միշտ ոգևորվելով Սուրբ Գրիգոր Լուսավորչի կերպարով, առավել ևս այդ ոգևորությունը ամրապնդվել է Սահակ Վարդևի կերպարի մեջ։ Ինչու, որովհետև ինքը 387 թվականին, երբ Հայաստանը երկու մասի բաժանվեց, թերևս մեծ ողբերգության ականատես և պատասխանատվության մեծ բաժին իր մեջ կրող հետագա կյանքը, ճակատագիրը, վիճակը, հոգևոր հովվությունը, դժվարությունը կրելու հանձնառությունն իր վրա կրող անձը։ Եվ ինձ համար մեծագույն հոգևորականի կերպարը նաև այսքան տարիների հեռվից մեզ ցույց տալու, թե ինչպիսին պիտի լինի ժամանակակից նաև քրիստոնյան և առավել ևս հոգևորական։ Այսօրվա Եսայի մարգարեի ընթերցումի մեջ տրվում էր այն հատվածը, որտեղ օտարազգիներն անգամ պիտի գային և Աստծո հովիվներ դառնային, ազգերի հարստություններ պիտի ուտեին, այս ասելով ի նկատի ունենալով նաև այն, ինչ որ մենք իբրև այդպիսին վերջին շատերի կողմից թերևս դիտված առաջին դարձանք ոչ միայն քրիստոնեությունն ընդունելու, այլ նաև հոգևոր այսպիսի կերպարներ համաշխարային հոգևոր գանձարան մատուցելու։ Որ այո, մենք, ես մի տեսակ այժմյան բառօգտագործելով ասեմ, որ այո, մինչև 5-7-րդ դարեր անգամ մենք էքսպորտ, այստեղից արտահանում արեցինք անգամ հոգևորի այն աշճան, այո, ներոնք կարողացան մեզ տալ, որ այո, այստեղից ոգևորված այդ համաշխարային մի տեսակ ոգևոր ավետիս ավետումը տալու, մինչև հասան Եվրոպայի խորքերը, ծայրերը, մինչև Եթովպիա, մինչև Հնդկաստան, մինչև, չգիտեմ, այդ ժամանակվա քաղաքակիրթ կամ ոչ քաղաքակիրթ աշխարհի տարբեր ծայրեր։ Եվ այն, որ Եվրոպայում միայն 40 անուն հայ ճգնավորներ, վանականներ, քարոզողներ են հիշվում, սա նաև այսպիսի հոգևոր քաջ հովիվ, վանական, ճգնավոր, միաժամանակ հովիվ և հայրապետ իր մեջ, իր անձի մեջ երգեցող, ճառասած, մեծ այդ ժամանակվա թերևս այժմ անուններն է ելել Օքսֆորդ, չգիտեմ Հարվարդ, չգիտեմ Քեմբրիջ, այն ժամանակվա ամեն այս վերին անգամ գիտելիքի իր մեջ ամբարած, բայց խոնար հոգևորական մնացած այս հոգևորականի կերպարի մեջ այժմվա համար մեզ համար մատուցվում է մեծագույն քրիստոնյայի կերպար։ Եվ պատմում են, հատկապես պատմում են խորենացին և Փարպեցին իրենց պատմությունների մեջ, թե ինչպես 60 խարազանազգեստ իր աշակերտների հետ ինքը Հայաստանի գավառից, գավառ պտտվելով քարոշչությունը իրականացրել և այդ քարոշչությունը ցույց է տվել իր կերպարի մեջ։ Եվ Սուրբ Մեսրոպի 40 աշակերտների հետ կազմել են այն 100-ակ առաջին, որոնք որ կարողացան մեզ տալ Աստծուն հայրեն խոսեցնելու, հայրեն կերպով մատուցելու այն գանձարանը, որ մենք Աստվածաշունչ մատյանում կոչում։ Պատմում են, որ ինքը այդ ժամանակ և Ալեքսանդրիայում և Կոստանդնուպոլսում կրթություն ստանալով ստացել է այդ ժամանակվա ոչ միայն այդ աստվածաբանական գիտելիքները, այլ ինչպես մենք Կոմիտասին ասում ենք Եվրոպայում ամենալավ, այսպես լավագույն մասնագետների մեջ սովորեց, իրեն իր մասին հստակ ասում են, որ ամբողջ գիտելիքը, գիտությունը երաժշտական իմաստով ունեցավ։ Եվ նոտաների այս իմյան ընկալումն ասեմ, հավ, և ստեղծագործելով իզուր չէ, որ պատահական չէ, այն, որ այդ 8 բաժանումները, որոնք որ կային հունական միջավայրում, ինք կարողացավ այն աստճան հայացնել, որ մեզ համար մենք հաճախ դիտարկում ենք դա որպես առաջնային, այն աստճան հարազատացած է։ Չնայած մեր Պալյանը, Թորեն Պալյանն ասում է, որ հայերեն երկեցողության, ավելի այսպես մեղեդայնության հիմքը գիմզայի մեջ մենք պետք է ընտրենք, բայց
Այս բոլոր երգաձայները, որ մենք հիմա շարականները երգում ենք, իբրև սոլի բանալի այժմ այն ինչ որ երաժշտական միջավայրի մարդիկ կարող են ասել, ինքը դրեց հենց ինքը Սուրբ Մեսրոպի հետ։ Եվ մեզ համար, իբրև այժմվա աշխարհում ապրող մարդիկ, հիշենք այն նաև Եսայ Մարգարեության երկրորդ հատվածը, որ ասում է պիտի վերականգնվեմ, հա, այդ ամենը, եւ պիտի մաճկալներ, այգեգործներ լինեն տիրոջ տայգում, տիրոջ տաճարի մեջ։ Հայկական միջավայրում հայտնի են բազմաթիվ մարգարեություններ հայոց հետոյի մասին, որոնց մեջ նաև բավական լուրջ տեղ է միշտապես գրավել Սուրբ Մեսրոպի և Սուրբ Սահակի մարգարեությունները հայոց այդ վերականգնման, որ մենք այն ինչ որ հիմա ունենք հաճախ ողքում ենք, ցույց տալով ձևական քրիստոնեության, արտաքին քրիստոնեության և հաճախ այդպես էլ քրիստոնեության չթրջված չորության մեջ այն մեր ներքին խոստումը և հույսը, որ ամեն մի քրիստոնյա, հայ քրիստոնյա պիտի ունենա վաղվա օրվա նկատմամբ ասելով. Ես այսպիսի ահաղոթող հայրեր ունեմ երկնքից համար։ Եվ այսօրվա վիճակ, այժմյան մեզ համար տանջող կեղեքող, չգիտեմ, փորձություններ և քաղաքական, և տնտեսական, և հոգևորիս, և սոցիալական, մեզ չպիտի ընկճեն ասելով, այսպիսի հայրերն ավելի ծանր փորձության մեջ են եղել։ Իրոք ողբերգության մեջ միջով են անցել, տեսնելով մի շեն երկրի քանդվելը, երկու մասի բաժանվելը, չգիտեմ, շահերի բախումը, տեսնելով, թե ինչպես են մեզ հաճախ օգտագործում, ինչպես հիմա հայկական հարց, չգիտեմ, հազար մի բաներ, որ օգտագործվում էլի այլ տերությունների կողմից։ Այժմ չկա ոչ Բյուզանդիա, ոչ Պարսկաստան, բայց կա նոր Բյուզանդիան, նոր Պարսկաստան, որոնցից կարելի է ոգևոր քաղել այնպես, ինչպես իրենք քաղեցին, բայց լինել նաև ոգևոր ինքնուրույն և քաջ հովիվ, ինչպես այսօրվա ավետարանն է մեզ մատուցում, և տերոր հետ մենք անգամ խորանի վրա իսկ քննարկում ենք փոքր այսպես, լավ հովիվ, թե քաջ հովիվ, և փաստն է, որ քաջը պիտի այնքանով ավելի շեշտադրվի, որ հաջորդ իսկ հատվածը խոսվում է, որ քաջ հովիվը նա է, որ երբ հովիվը գայլը գալիս է, ինքը չի թողնում ոտը և փախչում, որովհետև չի վախենում։ Քրիստոս հենց հստակ է, քաջարարվեցեք, մի վախեցեք, իր խոսքը ուղում է իր առաքյալներին, որոնք նաև այս հայրապետների օրինակն էին, որ այո, այս հայրապետները եղան առաքյալներ մեր դարաշրջանի, մեր ազգի, մեր եկեղեցու համար և մեր այսօրվա այդ մեծ դարաշրջանից բաժանելով նաև փոքր մեր այժմյան շրջանը։ Ասենք, որ այսօր մենք այս հոգևոր առաջնորդների ժառանգականությունն այսօր ունենք, և երբեք Աստված այդ խնամքը մեզ չի, այսպես, մեր նկատմամբ խնամքը դադարեցրել, այլ։ Եվ ուզում եմ ուղղակի, ինչպես Պետրոս Առաքյալն ասում է, Սատանան առյուծի պես մռնչում է, այստեղ օրինակը բերել գայլի պես, որովհետև այդ գայլը եթե կա, ուրեմն հովիվը միշտ արթուն լինելու պետք ունի։ Եվ ինչքան որ այդ գայլը կա, այդքան նաև օգտակար է այն իմաստով, որ հովիվն արթուն կլինի, ինչպես հաճախ օլիմպիական մեծ չեմպիոններն են, երբ այլևս ընտրության բան չկա, երբ իրենց հավասար մեկը չկա, իրենք թուլանում են, իրենք նույն կերպի մեջ չեն մնում։ Եվ պատերազմի մեջ էլ, ինչպես մեկը հաղթանակեց, եթե նոր այս կերպ մի տեսակ անընդհատ արթուն լինելու առիթ չկա, հաճախ իրենք քնում են դիրքի վրա, այդ հսկողության իրենց դիտակետում։ Նույնը հիմա ես կարծում եմ, և ինչպես Սուրբ Հայրերն են շատ հաճախ ասում, որ Աստված դա չի անում, ինքը չի տնորինում, որ այդպես լինի, Աստված չի հրամայում այդպես լինի, բայց հաճախ թույլ է տալիս, որ չարի ներկայությունը մեր կյանքում լինի, որպեսզի մենք արթուն լինենք։ Եվ դրա համար այդ ընտրյալները երևում են այն ժամանակ, երբ այդ փորձությունը լինում է, այդ ընտրյալ նաև հովվությունը երևում է այսպիսի քաջ հայրապետների ներկայությունը մեր ազգային կյանքում, ոգևոր կյանքում, առավել երևում է, երբ գայլերը շատ են լինում, երբ գայլերը պատառոտելու անընդհատ այդ երախը կա։ Եվ այո, այս հայրապետի օրինակով ես ունեցել եմ հայ ոգևորականի, հայ քրիստոնյայի, ուղղակի պարզ հայի, որը հավատում է Աստծուն և վստահ է, որ ապագան առանց Աստծո չի կարող լինել այդ ապավինությունը։ Եվ ուզենամ իր կերպարի մեջ դերևս մեզ հիշեցնել ամենամոռացված հայոց կերպարի, Սուրբ Սահակ Պարթև հայրապետին։ Մեսրոպ Մաշտոցի մասին շատ է խոսվել անգամ սովետական շրջանում, անգամ Ներսես Մեծի մասին ավելի է խոսվել, քան Բուն Սահակ Պարթևի, անգամ, չգիտեմ, Նարեկացուց սկսած Լուսավորչից շատ է խոսվել, ինչ, չգիտեմ, ես այդպես եմ կարծում, որտեղ տեսնում եմ անգամ մեր ճեմարանի ուսանողներից մեջ է այսպես եղել, և մենք հետո ենք շատ հաճախ հայտնաբերել, ամենամոռացված կամ, այսպես ասեմ, քիչ մեզ համար նշանակալի եղած կերպարն, և կարծում եմ, այսպես վեր հանել, փոշին մաքրել ու ցույց տալ, ասել, այ հոգևորականի, հայրապետի,
քրիստոնյա եւ հայը օրինակ, որին պետք է ուղղակի հետեւել ասելով. Ես վստահում եմ այսօրը, որտեղ ինքը քաջ ունի։ Իսկ նրանք երկար կամ չգիտեմ, այսպես մի քիչ տնավարի խոսելուց համար, շնորհակալ եմ դրա ջան, հյուրընկալության համար։ Աստված մշտապես կանգնում պահի այն այս սյունը մեր եկեղեցիներից մեկի, որտեղ այստեղից շատ-շատ հոգևորականներ, ու արդեն եպիսկոպոսներ ու չգիտեմ, վստահ եմ կաթոլիկոսներ են դրի այս ճեմարանի եւ ձեր նաեւ։ Իբրև հոգևոր հայր եւ հոգևոր առաջնորդ, իբրև ուսուցիչ ձեր գիտակից նույնպես դուրս են եկել։ Եվ դա Աստված, որպեսզի երբեք ու երբեք այստեղ այդ ճգնաժամի որևէ նշույլ չարտահայտվի եւ չմոտենա որևէ գայլ այստեղ։ Աստված զորացնի նաեւ ուխտավորներին մեր, որպեսզի հանապազ մնան Աստծո ուխտավոր, Աստծո երկինքի ճամբորդ, որպեսզի իրենց ուխտագնացության վերջնական վայրը երկնային Երուսաղեմը իրենց ուշադրության, մեր ուշադրության մեջ միշտ արթուն է։ Ամեն։